Stepanakert Montebello քուրքաղաքների միջև հարաբերությունների մերձեցման նպատակով նոյեմբերի 22-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը այցելեց Montebello քաղաքը եւ հանդիպեց քաղաքային խորհրդի անդամների հետ։ Քաղաքապետ Ուիլյամ Մոլինարին հայ համայնքի զորակիցն է։ Նա իր խոսքում պատրաստակամություն հայտնեց սատարել քաղաքի ամենահին համայնքներից մեկին եւ ընդլայնել հարաբերությունները Ստեփանակերտի հետ։ Բակո Սահակյանը զուգահեռներ անցկացրեց Montebello եւ Ստեփանակերտ քաղաքների միջև։ Ճանաչման եւ կայացման ճանապարհին գտնվող Արցախի համար հատուկ խորհուրդ ունի Ստեփանակերտի Montebello քաղաքների համաձայնագիրը։ Սա քաղաքական շերտից բացի ակնկալում է երկու քաղաքների փոխադարձ համագործակցության լայն ընդգրկում։ Բակո Սահակյան իր ելույթում նույնպես կարևորեց Montebello-ի իշխանությունների հաստատակամությունը Արցախի հետ հարաբերությունների զարգացման գործում, որի լավագույն արտահայտությունն է այս համաձայնագիրը։ Քաղաքապետ Մոլինարին հրապարակեց քաղաքային խորհրդի հռչակագիրը, որտեղ տեղական իշխանությունները ողջունում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի եւ նրա գլխավորած պատվիրակության այցը, հայտնում հարաբերությունների ընդլայնման պատրաստակամություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը եւ նրա ուղեկցող պատվիրակությունը Montebello քաղաքացիությունը շարունակեց քաղաքի հայ կենտրոնում։ Հյուրերին ողջունեցին Montebello համայնքի հայ ներկայացուցիչները։ Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության գլխավոր հիպատոս Գրիգոր Օվանիսյանը շեշտեց նման հանդիպումների կարևորությունը հայրենիքսփյուռ կապերի շրջանակում։ Ներկաները մեկ րոպե լրությամբ հարգեցին Արցախի ազատագրման պայքարում ընկած զոհերի հիշատակը։ Անի Թաթեփոսյան, Էդգար Գևորքյան, Հորիզոն հեռուստաընկերություն։